ինը տեղ, բայց յոմը։ Էս Լիլիթը բացում է։ Hello, էս Լիլիթը եկել ա բացի։ Այսօր մեզ մոտ միստիկ հելոուինյան հաղորդում է։ Ապրիլ է, բայց Հելոուին է։ Ես եկել եմ բացեմ ձեր համար։ Դուք ինչպես միշտ Զուտ Լաբ YouTube-յան ալիքում եք, subscribe եղած եք, like դրել եք արդեն, մինչև նայելը, զանգակն էլ ծլնգացրել եք։ Սկսեցինք։ Oh my god! Oh my god, ես որտեղից եկա։ Ձուկս։ Ոնց որ ձեռ առնեք ինձ։ Let's go։ Oh, նորից բացելու կարիք կա այստեղ։ Այսօր ինչպես տեսնում եք, քանի որ միստիկ է, ես ագրեսիվ եմ։ Չէ, կապ չունի։ Հացիկներ! Ֆրանսիական հացիկներ, ֆրանսիական հացիկներ։ This is stress relief bread, yeah? Stress relief bread։ Այսօր ես իմ stress bread-երը մի քիչ շուտ եմ բացել, որովհետև պիտի այդ վերջում բացեի, տիպ այն որ արդեն հոգնել եմ ես այս ամեն ինչից ու բացում եմ սենց, օ, բան, բայց ես արդեն տենց եմ սկսել, նենց որ շատ ուրախ եմ, որ հիմա եմ բացել։ Անցանք առաջ։ Oh my god։ Ուրեմն, իմ համար պատվիրել են կրկին մազերի զպրտիչ, որը ինչի տեսքով է։ Չիպսիկի, չիպսիկի տեսքով է։ Էս են խաղներ, որ ատամին կպնում ես, բերանը փակում է վրեդ։ Գրվեցի։ Հա, պիտի հերթը բանա։ Կներեք, մի հատ էլ։ Էս են խաղներ, որ ատամին կպնում ես, փակում է բերանը քո վրա։ Խեմ են շուտ կրվում։ Մի քիչ պիտի հասկանալի չեն, նայեք։ Վաու։ Էս էս բան չպատվիրել։ Ձուկիկ։ Ախպեր եմ քեզ բերել, ուրա։ Ուրա քուրը։ Հիսո, քեզ ախպեր եմ բերել։ Էս ի՞նչ ա, գրչատուփ ա։ Մեջը օրգաններ ա։ Չէ, ինչ, մեջը ոսկորներ ա։ Սրա մի հատ կա, որ մեջը օրգաններն ա, իրա, տեսել եք։ Դրանց պիտի պատվիրեիք։ Չեք տեսել դրանց։ Դե շպրտեք մատիտները, դնեմ մեջը, ուրախանամ։ Ես ունեմ նոր գրչատուփ, ես ունեմ նոր գրչատուփ։ Էն լավաշը շպրտում է։ Հա, այս բացովի ա, եթե չեք ուզում ցեփ, հանում եք ցեփը։ Ձևն էր տենց։ Եկել եմ ձեզ պատմեմ բանիմացիայի մասին։ Ինչա բանիմացիան։ Հետաքրքիր հայկական մուլտֆիլմեր, որոնք պատմում են Հայաստանի մասին, հայկական մշակույթի մասին ու ընդհանուր Հայաստանի պատմության մասին։ Այստեղ միտեղ կհայտնվի իրենց անունը, կամ ներքևում նկարագրությունների բաժնում կա հղումը իրենց ալիքի։ Գնում ենք, նայում ենք, լայքելու ենք, լայքեր ենք դնում, մի խոսքով հաստատ շատ կհավանեք։ Ես գնացի բացեմ։ Վաղուց չեմ ասել։ Էս ի՞նչ ա։ Մարդու կա։ Դիսկոտեկա։ Էն բանն է, որ Եգիպտոս ես գնում, մեծ յուբկա է հագնում, սենց ֆորմատ, էդ յանց է։ Օ, վաննայի այդ ճմբլիկը փակելու համար, որ չգնա ջուրը, որ վաննա ունենաք, սենց փրփուրներով բան, սենց չէ, ջակուզիներ։ Վաննան առանց, սենց ուղղակի։ Բայ վաննա չունենք, մի հատ տեղ մոտի։ Լավ, ես կփորձարկեմ իրեն, սենց որպես համը տեսեք գլխարկ ա ինքը։ Անցանք առաջ։ Ձվածեղ եք պատվիրել։ Էս ի՞նչ ա։ Տատու ա ձվածեղի։ Ես միշտ ուզեցել եմ, չէ, տատու չի։ Ստիկեր ա ձվածեղի։ Բայց ես չեմ պոկում, որ ձեզ նվիրեմ։ Ես շատ, տեսեք ինչ բարի եմ, մի հատ ձեր, կարա, չէ, հիմա պոկեի կպցնեի, ասեցի շատ էի ուզում, բայց չեմ պոկում, որ ձեզ նվիրեմ։ Նենց որ կոմենտներում չմոռանաք գրեք, թե որ ապրանքն եք ուզում այստեղից ունենաք, որ ես ձեզ նվիրեմ։ Իմիջիայլոց, բոլորդ ասում եք, «Լիլիթ ջան, ո՞նց ես նվիրելու, ո՞նց ես նվիրելու», ասեմ։ Ուրեմն զուտ լաբի YouTube-յան ալիքով ես մտնելու եմ live։ Ձեզ դրա մասին կտեղեկացնենք համ YouTube-յան ալիքում, համ զուտ լաբի Instagram-յան էջում, համ իմ էջում։ Մի խոսքով բոլորս ձեզ համահայկական կտեղեկացնենք, դուք կգաք, կնայեք live-ը ու արդեն կորոշենք, թե ով է հաղթել ու ով կստանա մեր նվերներից որևէ մեկը, որը որ ցանկացել է կոմենտներում։ Սպասեք։ Ինչու տենց ուրախացա, մտնում գիտեմ ինչ է։ Էս ինչ է, էս ինչ է։ Էս էլի սթրես է, սթրես հանիչը։ Բայց բացելուց է պիտի stressful լինես, որ հետո սթրեսից օգնի։ Պանիր է։ Մկով պանիր է։ Պույ-պույ մկնի, չէ, պույ-պույ մկնիկը կոկոսի, ինչի մեջ է։ Կոկոսի։ Էլի նասկի։ Արդեն գիտեք քանի հատ նասկի ունեմ ես։ Սոդա, յա։ Չեմ հավատում։ Բայց ես ինչ մեծ եք պատվիրել, հոր նասկի, քեռու նասկի ես։ Ես ունեմ սոդայով նասկի, սոդայով նասկի։ Էս նասկին ձեզ կօգնի, որ ձեր խմորը բարձրանա։ Հա՞։ Սոդան դրա համար է։ Այսօր ես իմ վերելքի մեջ եմ։ Օգտակար ապրանք։ Էլի էս օգտակար ապրանքը։ Ուրեմն էս արդեն ինձ քանի հաղորդումա հետապնդում է, սիրելիներս։ Էս այդ սեղանի համար է։ Ես դաժե տենց սեղան չունեմ, իմը կլոր է, կլոր սեղան է։ Էս որ սենց սեղանի անկյուններում դնես, որ գլուխը, ձեռդ, ոտդ, երեխու գլուխ, բան չխփես։ Ամեն ինչի ինչ կա չխփես այդ սեղաններին, բայց տարբեր գույների է ու իրար հետ вообще չի սազում։ Պատկերացնում ես, այս 4 հատը մի սեղանի վրա։ Դուք այսօր առիթից օգտվել եք, որ ես ստեղից նկարանից եմ ստեղ եկել ու ես սոված եմ։ Նայ, պատվիրել եմ։ Բրիլոկ է։ Տեսաք։ Բրիլոկ է։ Մեր վերջին պատվերը։ Այս ոնց որ դեբիլ լինեմ, լուրջ եմ ասում։ Այս բանն է։ Էս գիտեք սիրան ոնց էի սպասում։ Մի րոպե, մի րոպե։ Էլեմենտար։ Էս իմ ամենասպասված պահն էր, հա։ Էս ինչ Քեզ էլ։ Քեզ, այ քեզ, այ քեզ առաջինը։ Քեզ вообще։ Բոլորդ արժանի եք, բացի քեզնից, դու մոնտաժ ես անում, իմ բոբո, պուսիկ, պուսիկ։ Այսօրվա հաղորդումը վերջանում է իմ երջանկությամբ։ Գիտեք ինչքան եմ ես սպասել այս կնոպկային, դուք չեք պատկերացնի։ Մի խոսքով, հիմա արդեն ձեր գործելու ժամանակն է։ Ես այսքան բան արեցի, այսքան բան բացեցի, իսկ հիմա ձեր հերթն է։ Subscribe եք լինում Զուտ Լաբի YouTube-յան ալիքին, դնում եք լայքիկներ, գլխարկս, դնում եք լայքեր, զանգակը ծլնգացնում եք ու քոմենտներում գրում եք, թե որ ապրանքն եք ցանկանում ունենալ ու նաև ում հրավիրեմ ես իմ մոտ հյուր։ Ես տանջվում հա տանջվում, տանջվում հա տանջվում, ասում եմ հյուր բերեք, հյուր բերեք, չեն բերում։ Ժամ են մոռանում ասեն, ժամ չեն ասում, հրաժարվում է հյուրը գա։ Մի խոսքով, այս բոլոր հրաժարվողներին ես ձեզ սիրում եմ, պաչիկներ եմ անում։ Bye։ Այս լիլիթը բացում է, այս լիլիթը բացում։ Այս լիլիթը բացում է, oh, oh։ Այս լիլիթը բացում է, այս լիլիթը բացում է, այս լիլիթը բացում է։